իսկապես ոչ մի խնդիր չկա։ Ինչ խնդիր։ Որտեվ հարվածեցիք, ոնց որ միկրոֆոնին հարվածել փոխարեն ուզենայի Քարամյանին հարվածեիք, բանը դրան էր հասնում։ Ինչ չենք խոսում, ինչ չենք խոսում։ Ինչ վատ կարծիք եք իմ մասին։ Ես եթե դու ինձ աչքիդ ես որից սիրում ես։ Ինչ ձև լարվեց իրավիճակը, թեժացա։ Ինչ էր ակնարկում Քարամյանը, ձեր որդու անունը տվեց նաև։ Դա։ Ուզում էր հունից դուրս գա։ Ոնց կբացատրեք իր արձագանքը։ Ձեզ մեկուսացրեցին ոնց որ Քարամյանից։ Չէ, ավելի շատ Քարամյանին մեկուսացրեցին ձեզնից։ Ինչի կարող է բանը հասնել ձեզ կրտուքին։ Չէ, հարցը չէ։ Չէ, կարող լինել որ հարց։ Բայց ցենց շատ ջղայնացած հարվածեցիք միկրոֆոնին, չափալախեցիք։ Հա, ձեր կապա։ Բանը, արդեն ձեր տղայի հետ կապված է, ինչ խնդիր կա։ Ես ինչ խնդրին ասում եմ։ Ասում եմ։ Էստեղ աշ անգլուխը թաղված, պարոն Աղազարյան, ձեր որդու հետ։ Էլեմենտար բան, ես անուն տա, ով այ դիմել։ Դե թող տա, դե թող տա անունը, չտվեց ու մշտ տա խոսը։ Ասես ու մշտ տա խոսը եթե չաս, դե թող անուն տա։ Ով կա համարձակվի իմ տուհ անունով ինչ-որ մեկին դիմի։ Հայստեղ ասեց պարզ։ Դե գնացեք ասեք անունն ասա, Աղազարյան հովիկ ասում եթե չասեցի, ուրեմն մշտ տա խոսես, ամենավերջին սրիկան ես։ Բան Աղազարյան, ի՞նչ է այսօր ագրեսիվ պարոն Քարամյանը, ի՞նչ ապատեց, աղա հաջորդ Թոնե մի դուր հացուտեմ, սողաս բերնում եմ, հորուս այվ արը։ Պարոն Աղազարյան։ Մերնում եմ, սողաս բերնում եմ, սողաս բերնում եմ։ Լա, պարոն Աղազարյան, սմվեք, սմվեք։